Ադրբեջան ու Թուրքիան բարերարաբար հիշեցնում են երկու կապերի ամրության մասին։ Ունիցին Թուրքիայի նախագահի Ադրբեջան կատարած այցից հետո հուլիսի 12-ին Բաքուի ժամանել Թուրքիայի ազգային ժողովի նորանշանակ նախագահ Նոման Քուրթուլմուշի պատվիրակությունը։ Նրան ընդունել է ադրբեջանցի պաշտոնակից Սայեբա Գաֆարովան, ինչպես նաև նախագահ Իլհամ Ալիևը։ Քուրթուլմուշը Թուրքիայի ազգային մեծ ժողովի խորհրդանի նախագահի ընտրվել երկրում կայացած նախագահական ընտրություններից հետո։ Մինչև այդ զբաղ Ռուսական փոխնախագահի պաշտոնան Խուրթุลմուշը Բաքու կատարած այցի ընթացքում ընդգծել է Թուրքիայի ռազմավարական շահերը Արևելյան Միջերկրածովից մինչև Կովկաս։ Հյուսիսային Կիպրոսի եւ Կովկասում Ադրբեջանի հետ Թուրքիա ունեցած գործակցը ռազմավարական տեսանկյունից շատ կարևոր են մեզ համար։ Հայտարել է Թուրք բարձրաստիճան պաշտոնյան, առաջշտանելով մեկած 3 պետություն գաղափարը, նա փաստացիորեն միևնույն հարցումը դիտարկել Ադրբեջանի եւ Հյուսիսային Կիպրոսի ինքնավար հանրապետության կարևորությունը Անկարայ համար այս քուրթุลմուշի ադրբեջանի ուժեղ դիրքերը տարածա շրջանում նաև Թուրքիա է ուժնե Բացի այդ, Թուրքպաշտունյան Ադրբեջանը Կովկասում Թուրքիայի ամենակարևոր դաշնակիցն է համարել։ Ուշագրավ է, որ Կովկասի վերաբերյալ հայտարարությունը արել նաև Թուրքիի նախագահ Ռաջեփ Թեյպերդոգանը հուլիսի 12-ին ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ընթացքում։ Նա Արցախում ռուսական խաղապաների տեղակայման վերաբերյալ հարցին ի պատասխան հիշեցրել է, որ նրանք ըստ համաձայնության ոչ թե 2025 թվականն են։ Ես հավատում եմ, որ Մոսկվան հավատարիմ կմնա համաձայնությանը։ Իմ եղբայր Իլհամ Ալիև վում է տարածաշրջանային իրավիճակին ասել է Էրդողանը Ինչ խոսք Էրդողանի այդ հայտարարությունը հերթական անգամ վկայում է, որ Բաքուն եւ Անկարան ցանկանում են հասնել ռուսական ուժերի դուրսբերմանը Կովկասից, մասնավորապես Արցախից։ Հուլիսի 13-ին Ադրբեջանի այցելել նաեւ Իսրայելի Պաշտպանության նախարար Յուավ Գալանտը, որին ընդունել է իր պաշտոնակից Զաքիր Հասանովը։ Ըստ հաղորդագրության կողմերը քննարկել են տարածշերժանային անվտանգության եւ ռազմամարտչունաբերության վերաբերյալ հարցերը։ Հետա քիրի էր Ադրբեջանական կողմի հրապարակած միլյուսանկարոմ Հասանովն ու Գործընկերությունը զանուցնում է Արցախի տարածքին։ Խոլիցի 11-ին հայ-ադրբեջանական բանակցային գործընթացի մասին է խոսել ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Նա Երևանին կոչ արել՝ մեջբերում եմ թղթին հանձնել խոսքերով արտահայտած ցզբունքները։ Եթե անցյալ տարի հոկտեմբերին Հայաստանը ընդունել է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ինքնիշխանությունը, ապա ընթացիկ տարում աշտոնապես ճանաչել է ադրբեջանի տարածքի պարամետրերը։ Այդ թվում Ղարաբաղն ու անկլավային գյուղերը, ասել է Ալիևը, ելույթ ունենալով 2023-ի առաջին կիսամյակի սոցիալ-տնտեսական արդյունքներն ամփոփող խորհրդաժողովին։ Վերջին բանակցային գործընթացի եւ մի քանի օր հետո սпасվող բartzer մակարդակի շփումների նպատակը 1 ն է, որբեսի մենք խաղացան համազենագրին ավելի մոտենանք։ Միտքն ամփոփել է Ալիևը այդ իրանցի ժանական օրբանակցությունները ամենայն հավանականությամբ կարող են դեր ունենալ բրյուսելում հուլիսի 15-ին նախապես ամրագրված հուլիսի 21-ի փոխարեն Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը արդեն հաստատելով իր մասնակցությունը հույսի այտնել, որ կողմերը դրական արդյունքի կարստենտ խաղացան պայմանագրի տեքստում։ Ի հարկե նշել, որ վարչապետ Փաշինյանը օրերս հասել էր, թե քաղաղության հաստատի տեքստը դեռևս պատրաստ չէ։ Հայ-ադրբեջանական վերջին բանակցությունները անցկացվել են հունիսի 27-ից 29-ին Միացյալ Նահանգներում Արթգորցնախարների մակարդակով։ Այդ հանդիպումից հետո իվës կողմերը չեն խոսել բանակցային գործընթացում դրական տեղաշարժի մասին։ Ավելին, Բաքոն ողջունում է թե հայկական կողմը պետք է դուրս ասնի զինվաստորաбаժանումները լեռնեն Ղարաբաղից եւ այդ խարույշությանը լծվել էին բոլոր ադրբեջանական տեղական ալիքները։ Բանակցային օրաարկի ամնախրթին թեմաներից մեկը անշուշտ վերաբերում է Լաչինի միջանցքի արքելափակմանը, եթե Ադրբեջանը ապրիլի 23-ին անցկացեի տեղադրել հայստանի եւ Լաչինի միջանցքի նոր ճանապարհի հենցգզում Ապա հունիսի 15-ից հետո Լիովին արքելափակելով ճանապարը, Խոչենդոթելը անգամ կարմիր խաչի միջազգային կոմիտեի տեղաշարժը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Իլհամ Ալիևի հետ հունիսի 13-ի հ երոսազլություն շեշտել է Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի կարևորությունը։ Այդ կոչը հնչել է հերթական բանակցությունների ընթացք